համային հատկանիշներով եւ հոտի առումով նման չի մեր ոչխարի մսին ընդհանրապես ավելի բաց գույնի դիետիկ միսա համարվում յուղի պարունակությունը շատ չի Խոսքը բարձր մսատու կերի նկատմամբ քիչ պահանջկոտ բնակլիմայական պայմաններին հեշտ հարմարվող բլանշ ցեղի ոչխարի մսի մասին է։ Մսեղիքով հարուստ այս ցեղը կես դար առաջ ստացել են Ֆրանսիայում մսատու ոչխարների տրամախաչման արդյունքում։ Հայաստան ներկրվել է 2021-ին Եվրամիության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնությունը Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի բաղադրիչով։ Ի սկզբանե մենք բերել ենք 200 գլուխ եւ երկրորդ գլխականակով եւս 200 գլուխ ավելացրեցինք ընդհանուր սարքերի լով մի քիչ ավել քան 400 գլուխ, բայց տեսնելով արդյունքները, միացան նաև մասնավոր ֆերմերներ եւ այսօրվա դրությամբ արդեն մոտ 900 գլուխ գլխականակը ներկրվել։ Բլանշին Հայաստանի բնակլիմական պայմաններին հարմարեցնելու համար հրավիրել են ֆրանսիացի փորձագետներ վերապատրաստել ֆերմերներին, իսկ ցեղի ուսումնասիրության ու տրամախաչման համար Բալահովիտ ուսումնափորձական տնտեսությանը տրամադրել 24 գլուխ, որոնք արդեն երկրորդ ծինն են տվել։ Հայաստանի պայմաններում լավ ադապտացվել են այս կենթանիները, սերունդը տալիս են, միջինը 2-ից 3 ձագ են բերում իրենք, ինչը բարձր արդյունավետ է, որ հաշվի առնենք մեր գառները ծնվում են մի հատ, մաքսիմում 2 հատ, տոկոսային եթե հաշվենք ունենք 100 ոչխար, դա տալիս է տարեկան 120% աճ։ Իսկ սրանք տալիս են 180-200% աճ։ Կերակրում են մարգագետնային խոտ ու համակցված կեր։ Մաքիների քաշը տատանվում է 65-80 կիլոգրամի սահմաններում, իսկ խոյերինը 100-110-ի։ Գառները արագ են քաշավակում ապրանքային մսեղիքի հասնում 5-6 ամսականում, կշռելով 40 կիլոգրամ։ Կարեն Հարությունյանն ասում է, ցեղի այս առավելություններն ու մսի պահանջարկը հաշվի առնելով ծրագիրն աջակցեց Հայաստանում բլանշի բուծմանը։ Իդեպ բլանշի միսն արդեն ներառվել է մայրաքաղաքի բարձրակարգ մի շարք ռեստորանների ճաշացանկում։ Մենք նպատակ ենք ունեցել բերել հենց մսատու ցեղատեսակը, որպեսզի կարողանանք մաքսիմալ ապահովենք բարձր մսատվությունը եւ դրա շնորհիվ նաեւ կարողանանք մատակարարենք ռեստորանային ցանցերին եւ ավելի մեծ եկամուտներ ապահովենք ֆերմերների համար։ Իհարկե մեզ մոտ արդեն շատ ռեստորաններ գնել են եւ գոհ են մսի որակից։ Արդեն ունենք պատվեր մի քանի գառի, որ պետք է գան վերցնեն մեզանից։ Ինձ թվում է, որ հետագայի համար ինքը շատ լավ տնտեսական բարձր արդյունավետություն ունեցող ճյուղ կլինի։ Ծրագիրը աջակցել է նաև Հայաստանում տոհմային ոչխարաբուծության զարգացմանը հիմնելով մի քանի ֆերմա։ Ինչպես նաև բացվել է ՄԱԿ-ի գենետիկ կենտրոն, իսկ այստեղ Բալահովիտ ուսումնափորձնական տնտեսությունում բլանշը տրամախաչել են տեղական ցեղի հետ։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։